Լևոն Տեր-Պետրոսյանի նախկին թիմակիցի լիտմակունցը այլ հայտարարություն էր սպասում առաջին նախագահից։ Ինձ մոտ իհարկե այդ ելույթը, այդ հայտարարությունը տարակուսանք առաջացրել է։ Իսկ ինչ է ասում առաջին նախագահը։ Ողջ հայության պարտքն է գիտակցել, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը Հայաստանի և Արցախի համար շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ Ադրբեջանից և Թուրքիայից բխող հնարավոր կամ ենթադրյալ սպառնալիքները։ Լևոն Տեր-Պետրոսյանի, հետո Նիկոլ Փաշինյանի թիմում հայտնված Լիլիթ Մակունցից լրագրողները հետաքրքրվում են, ինքն է ավելի լավ ճանաչում Փաշինյանին, թե առաջին նախագահը։ Ես չգիտեմ, թե Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ չափով գիտի Նիկոլ Փաշինյանին, մենք այստեղ չենք խոսում, կարծում եմ, անձնական հարաբերությունների մասին։ Ազգին ներկայիս Տեր-Պետրոսյանի առաջարկը երկրորդ և երրորդ նախագահներին ձևավորելու դաշինք Նիկոլ Փաշինյանը անվանեց ավազակապետական հեղափոխության փորձ, հետո փակագծեր բացեց, ասաց, թե առաջին նախագահը երկու անգամ փորձել է պատկերավոր ասած իշխանափոխություն կամ հեղափոխություն անել։ Դերևս պարոն Տեր-Պետրոսյանը որոշել է կրկին փորձել և այս անգամ անել ավազակապետական հեղափոխություն։ Պատերազմի ավարտից հետո առաջին նախագահը Փաշինյանին քննադատելիս բարերի մեջ զուսպ չէ։ Այսօր իշխանության ղեկին կանգնածին անգամ ազգակործան պատուհաս է անվանել։ Իմ քայլականները զարմացած են, չէ՞ որ ժամանակին Փաշինյանն ու Տեր-Պետրոսյանը գաղափարական նույն արժեքներն էին կրում։ Ինձ համար, որպես նախկինում առաջին նախագահի հետ քաղաքական թիմի մաս հանդիսացող մարդ, շարժման մաս հանդիսացող մարդ, որը հիմնված է եղել իհարկե արժեքաբանական հիմքի վրա։ Հիմա արժեքային նոր համակարգի մասին, ճիշտ են լուրերը, որ իշխող թիմի նախընտրական ցուցակում բիզնեսմեններ կհայտնվեն։ Այսի 10-ից հետո անպայման կսկսենք ներկայացնել, թե ցուցակները ինչ տրամաբանությամբ կլինեն, ովքեր ներգրաված կլինեն, խմբակցությունը ամբողջությամբ ներգրաված կլինի և այլն։ Կասեմ, որ նոր մարդիկ կլինեն ցուցակում, նախընտրական ցուցակում, որևէ մեկնաբանություն այդ առումով այս պահին չեմ անի։ Փաստեր ներգրել, որ Փաշինյանը թիմակիցներին ասել է, նեղանալ չլինի, որոշ մարդիկ ցուցակի ներքևի հատվածում կլինեն, բոլորը վերևում չեն տեղավորվի։ Որոշ պատգամավորներ ըստ հերթի լուրը ցավագին են ընդունել։ Ի դեպ, խորհրդարանում էլ նրանց վարքագիծը էականորեն փոխվել է, նիստերի դահլիճը դատարկ է, ելույթ ունենալու ոչ մի առիթ բաց չթողնող քայլականներն էլ առաջվանը չեն։ Բայց փոխարեն արդեն հայտնի է նրանց նախընտրական կարգախոսը, ասում են ապագա կա։ Հայաստանում կա ապագա։ Հայաստանում ապագա։ Արցախում կա։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։